Պարոն Հովակիմյան, բարև ձեզ, շնորհակալ հարցազրույցի համաձայնելու համար։ Պարոն Հովակիմյան, մի քանի հարց։ Արդյոք ստացվեց ձեր մոտ համոզել պատգամավորներին և ընդդիմությանը, որ այնինչ դուք նախաձեռնել եք, այսինքն փոփոխությունը 213-րդ հոդվածում, դա իրավական է, դա սահմանադրական է և դա ամենաճիշտ ճանապարհն է, որ հիմա հնարավոր է իրականացնել։ Տեսեք, այն ճանապարհը, որը մենք առաջարկում ենք, դա գնալ հանրաքվեի։ Իսկ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 2-րդ հոդվածի ուժով հանրաքվեից ավելի սահմանադրական ճանապարհ որևէ հարցի, խնդրի պարզման լուծման ոչինչ ունի։ Այսինքն, եթե որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում, ով հանրաքվեի իրավազորություն, այսինքն որպես խնդրի լուծման, այսինքն ժողովրդի կամքի դրսևորման կասկածի տակ է դնում, այդ նշանակում այդ մարդը ուղղակի անարգել է մեր 2-րդ հոդվածը։ Անփոփոխ հոդված, հասկանում եք։ Ընդդիմության փաստարկները, հատկապես նաև Արփին Հովանեսյանն էր դրան առադարձել, ասելով, որ 168-րդ հոդվածը և 202-րդ հոդվածը, որին որ հղում է կատարվում երկու կողմերից էլ, մեկը մյուսին չհակասող բաներ են, և ամեն դեպքում պետք է գնա սահմանադրական դատարան, մինչև գնալը հանրաքվեի, ուրեմն նախագիծը, ամեն դեպքում այդպես պետք է լինի։ Արդյոք դուք համամիտ եք այս կարծիքի հետ։ Իհարկե ոչ, տեսեք, այստեղ խնդիր ինչու՞մ է կան, որպեսզի բոլորին, այսպես ենք մեր քաղաքացիներին, պարզ հասկանալ, թե ինչի մասին է։ Երբ որ ասում ենք, որ խորհրդարանը կարող է սահմանության մեջ փոփոխություն կատարել, չէ՞, նման լիազորություն ունի խորհրդարանը, որոշ դրույթներում կարող խորհրդարանը փոփոխություն կատարել։ Եվ երբ որ այդ, ասենք ասում ենք, այ առանց սահմանադրական դատարանի, բայց ինչպեսի զսպում եւ այլը, դա հասկանալի է։ Դա չնայած, ասում եմ, նման մոտեցում աշխարհին ընդամենը երկու երկրում գոյություն ունի, երկուստ սահմանադրական ճգնաժամ, բայց էլի հասկանալի է, ինը ինչ որտեղ դա հասկանալի է, բայց երբ որ ասում ենք, որ այդ խորհրդարանը, երբ որ պատրաստվում է հանրաքվեի դնել նախագիծը, այդտեղ մի հատ գալիս ենք խորհրդանի, այսպես ենք մեղսունակությունն ենք ու օրինապահությունն ենք կասկածի տակ առնում, որովհետև ակամա դու կասկածում ես խորհրդարանին հակասահմանադրական հնարավոր գործողություն անելու մեջ, բայց սա էլ մի կողմ լավ խորհրդարանն է, այդ հարվածին դիմանա, այստեղ անարգվում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որովհետև ինչ ասում, ասում եթե ես չստուգեմ, այսինքն սահմանադրական դատան չստուգի, գնա ժողովուրդը դնի հանրաքվեի, այս ժողովուրդը ինքը չի հասկանում, թե ինչին է կողմ քվարկել, հասկանում է անարգում, այսինքն ինքը ասում է կարա հակասահմանադրական բանը դրվի հանրաքվեի և ժողովուրդը դա դրան հավանություն, այսինքն անարգում այս դեպքում ժողովուրդը, այսինքն այս մոտեցման ակունքը իզուր չի, որ Արփին Հովանեսյան և այլ այս մարդիկ են, հասկանում է իրանց ակունքը, մտայնության ակունքը հետ է, իրանք անարգած ունեն, իրանց չի հետաքրքրում, թե ժողովուրդը ինչ կարծիք ունի, իրանք տարիներով գործել են այն սկզբունքով, որ իրանք որոշեն, ժողովուրդը չի կարա որոշի։ Մեր ու իրանց աշխարհայացքի տարբերությունը այստեղ է, որ մենք ասենք ժողովուրդը պիտի որոշի, երկրորդ հոդվածը պիտի գործի։ Ես ա մեր իրանց տարբերությունը։ Տեսեք, խնդիրը հետևյալի մեջ է, ամեն դեպքում մինչև ժողովրդին հասնելը պետք է օրենքը ունենա հստակ տեսք, պետք է լինի սահմանադրական և չհակասի սահմանադրությանը և ամբողջությամբ ձևակերպված լինի և անցնի բոլոր ընթացակարգերով, այսինքն այս ընթացակարգերն էլ են կարևոր, նրանք դրա մասին են ասում, ժողովուրդը թող արտահայտի իր կարծիքը, բայց մինչև այդ սահմանադրական դատարան թող կարծիք տա։ Ես էլ նորից գալիս եմ խնդրում, այս դեպքում օրենք չէ, այս դեպքում սահմանադրական փոփոխություն։ Հայաստանի Հանրապետությունում ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, Հայաստանի Հանրապետությունում 95 թվականի սահմանադրության ընդունումից ի վեր 3 անգամ սահմանադրական հանրաքվեի կազմակերպել, 3-ից ոչ մի դեպքում սահմանադրական դատարանը որևէ ձևով գործընթացին չի միջամտել, սահմանադրական դատարանի նախագահ առանձին անդամներ ուղղակի որպես մասնագիտական իրենց կարծիքն են արտահայտել, ասենք լինելով անձնաժողովի անդամ սահմանադրական փոփոխությունը նախապատրաստով։ Ուզում ես սա հիշեցնեմ, այսինքն 3 անգամ այդ հանրաքվեի գնացել է հանրաքվեի ու դա եղել է մեր սահմանության 2-րդ հոդվածի ուժով, հասկանում եք, հիմա 2-րդ հոդվածը մարդիկ, քան որ իրանք աշխարհություն են արել, ասենց ասած մի հատ ինչ-որ բոլոր այն սարքել, իրանք ուզում են այդ 2-րդ հոդվածը ուղղակի, այսինքն որ պատկերավոր ասեմ, իրանց ասացիությունը կայանում է սրանում, Հայաստանի Հանրապետությունն, Հայաստանի Հանրապետություն իշխանությունը չի պատկանում ժողովրդին, այլ պատկանում է սահմանադրական դատարանի նախագահին, մոտապես էս է իրանց ասած, եթե պատկերավոր նայեք, որովհետև երբ որ դու գնում ես հանրաքվեի, այդ դեպքում որևէ մեկը իրավունք չունի այդտեղ այդ գործընթացը վիճարկի, որովհետև տվյալ դեպքում սահմանադրություն, պետություն, դրա կրողը ժողովուրդն է։
Ուժողն ինքը կասի, այսինքն էս է տարբերությունը, հասկանում եք, ես եթե չգնայինք հանրաքվի, չէ՞, ասենք մենք այդ հանրաքվի տար, իրանց մոտեցումը կյանքի իրավունք ուներ, բայց այս դեպքում ուղղակի իրանք բան են անում, մեր սահմանությունը ասենք տոտալ ոտատալ, ոնց որ արել են տարիներով։ Տեսեք, նաև կարծիք կա, որ սահմանդրական դատարան չի դիմվում այս 213-րդ հոդվածի հետ կապված, որովհետև վերաբերում է սահմանդրական դատարանի անդամների լիազորություններին և շահերի բախում է այստեղ նաև առաջանում, արդյոք այդ քաղաքական մտայնությունը ևս կա չդիմելու համար սահմանդրական դատարան։ Ես դրան եմ ելույթում եմ անդրադարձել, որ եթե նույնիսկ տեսականորեն, ասենք ասած բան անենք, որ այ կարար հետել ոնց ասած երկրորդ հոդվածից բխեր եւ իշխանության ժողովրդի իշխանության իրացումներ, ասենք երկրորդ հային մանդատ ունեցող մարմնի կողմից, դրա դեպքում ծամանդ։ Այս դեպքում, քանի որ ինքը կոնկրետ խնդիրը վերաբերում է սահմանադրական դատարանին, ինքը չի կարող լինել օբյեկտիվ մարմինը, որը կարող է գնահատական տալ, ասենք այս դեպքում ժողովրդը զրկված է այդ ունենալ դա, բայց ոչ, ժողովրդը չի կարող զրկված լինել առաջնային մանդատ ունեցող մարմնի միջոցով իր կարծիքը արտահայտելուց, իր իշխանությունը դրսևորելուց։ Այ, եթե քաղաք, ամեն դեպքում քաղաքական գործընթաց է, եթե գնահատելու լինենք, ինչու առաջացավ նման օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալու անհրաժեշտությունը, սա արդյոք վկայում է նրա մասին, որ նախկինում առաջարկված տարբերակները խնդրի կարգավորման ուղղությամբ վաղ կենսաթոշակի գնալ, հորդորներ եւ այլ եւ այլ, անգամ նաեւ քրեական գործեր, եթե կարելի է քաղաքական իմաստով էլ ասել, դրանք եթե չասեմ տապալվեցին, այլ չաշխատեցին։ Նախ ասեմ, քրեական գործերը որևէ կապ չունեն սահմանադրական դատարանի ճգնաժամի հետ։ Ընդհակառակ, ես Հայաստանում հիմա տեսնում եմ մի իրավիճակ, երբ որ ոնց որ քիչանում ջեպկիրներն էլ ասենք բռնվելուց հետո գնան ասենք քաղաքական հայտարարություն անեն, որ դառնան քաղ հալած։ Ինչքան նախին գողու ավազակ կա, իմանա ստատուս գրելով քաղ բանտարկյալ է իրան հրճակում, ոնց որ դա դուրս գնանք, էլի այսինքն մարդը, երբ որ ժամանակին արել է ապօրինչություն, հանցագործ է, պետք է ով ինչ արելա պետք է դրա համար պատասխան ու այս գործընթացի կապ չունի, բայց այն ձեր դիտակումը, որ այո, այն քայլերը, ես իմ երկրությունն է դա արձանագրեցի, որ ըստ էության օրենսդրին ու գործադիրը ամեն ինչ արեցին, որպեսզի սահմանադրական դատարանի անդամների հետ, ասենց ասած իրենց հետ համատեղ մենք ճգնաժամը լուծենք, ու բայց այս ընթացքում իրենք ամեն ինչ արեցին, որպեսզի ճգնաժամը չլուծվի, եւ իրենք հանդես գան որպես քաղաքական ընդդիմախոսներ, պաշտպանելով հին համակարգի, ասենք հին համակարգի պաշտպանության, ռևանշի եւ այլ այդ դիրքերից հանդես գալու, որ այ տեսնենք ինչ անենք, մի ձեւի ոնց անենք հետ վերադառնան։ Իրանց ակունքը, իրանց ելույթների խոսքերի ակունքը դա է, ասինքն այդ մարդիկ են, ասես ում այդ խոսքը դուրս եկեք փոքր։ Բոլորը դա հասկանում են, դուր գիտակցում են, թե ինչա կատարվում։ Վստահեք, որ եթե դնեք սահմանդրական այս փոփոխությունները, հա, սահմանդրության այս փոփոխությունը հարակվեի, այն կընդունվի, այսինքն ինչ արդյոք հարցում եք իրականացրել, չգիտեմ, որևէ հետազոտություն կա դրա ուղղությամբ, թե ուղղակի դնելու եք ու տեսնեք մարդիկ ինչ կասեն։ Ես համոզված եմ, որ ժողովրդի համառություն կտարվի։ Ինչու՞։ Դա նաև մեր քաղաքական թիմի, այսպես եմ, բարձր վարկանի շովը պայմանով։ Այսինքն դուք, եթե դուք ասում եք, ուրեմն… Չէ, այսօր պահպանվող, ու նաև այն փոփոխությունները, որը մարդիկ ուզում են իրենց, հասկանում եք, երբ որ մարդուն բացատրում ես, թե ես համակարգը, պետական համակարգը ոնց է աշխատում, թե ինչպես են ասենք առանձին մարդիկ, ասենք սահմանադրական դատարանը ոնց է, ասենք օրենքներ փոխելով բարեփոխումները կանգնացնում, օրինակ, այսինքն ոնց կարա այդ գործիքը աշխատի ընդդեմ ժողովրդի, այսինքն երբ որ դա մարդուն բացատրում, մարդ ասում ոնց, ասում ես հա եղբայր, գիտես, հիմի ես պատրաստում եմ դատա իրավականում բարեփոխումներ անել, բայց ինքը հապշտապ, ասենք, փոփոխությունը արի օրենքում, որպեսզի ԲԴԽ-ն հնարավորություն չունենա այդ բարեփոխումները առաջ տանելու, որպեսզի այն կորպոր, ասենք ասած վատ դատարանները այս պայն պաշտպանված լինեն ժողովրդից էլ, արտադատությունից էլ եւ այլ եւ այլ։ Հաճախ ձեր թիմի ներկայացուցիչները, երբ որ խոսում են համադրական դատարանի մասին, դատարանի նախագահի մասին, ասում են, որ սա վերջին, չգիտեմ, հին Հայաստանից մնացած վերջին կետն է, վերջին բաստիոնն է, տարբեր որակումներ են տալիս, եւ մարդկանց մոտ նաեւ հարց է առաջանում այս առումով, որ այդ դեպքում եթե Հրայր Թովմասյանին անդրադառնում է քաղաքական մեծամասնությունը եւ խնդիր է տեսնում այստեղ, ինչի հին Հայաստանից մնացած ճակերտավոր, այսպես հին Հայաստանից մնացած մյուս ուրեմն կետերին կամ մյուս բարձրաստիճան պաշտոնյաներին չի անդրադառնում նախագահի ինստիտուտը, նախագահը, մյուս բարձրաստիճան պաշտոնյաները, մի փոքր անձնավորված չի ստացվում հենց Հրայր Թովմասյանի դեպքում։ Չէ, տեսեք, այստեղ պիտի հետ գնանք էլի, ինչ ենք ով ինչ արել,
Այստեղ շատ կարևոր է, երբ որ ասում ենք ինստիտուտներ, չէ, հինից մնացած, այստեղ շատ կարևոր է, այն այնտեղ նստածները իրանք անձնապես ինչ են արել։ Իսկ ինչ են արել ժամանակին ընտրությունների հետ կեղծման գործընթացը, դերով ինչպես ասած լեգիտիմացնել չակերտավ լեգիտիմացնելու համար։ Ես ուրիշ բան եմ, ես ուրիշ կետից եմ ուզում ես ամեն ինչին, որ նայեմ, որպեսզի հասկանան, 18 թվականի Թավշյա հեղափոխություն ըստ էության պետական կառավարման 3 ճյուղերին ամստացություն հայտնեց։ Արդյունքում 2 ճյուղ տեղի ունեցավ ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, ձևավորվեց օրենսդիրը, այդ օրենսդիրը ձևավորվեց գործադիրը, բայց 3-րդ ճյուղը դատականը, որը այսպես ասենք դատականի ամենաակնառուն ով որ պետության կայացման գործում դերակատարությունն է համանրդական դատարանը, որտեղ համանրդական գերակայությունը ապահովողն է։ Այս համանրդական դատարանը, որը կարելի ասել ամենապատասխանատու օղակն է, հասկանու՞մ եք, այսինքն եթե համանրդական դատարանը իր գործունեության, ասենք վերջ 2 տասնյակում լիներ իր լիազորությունների, ասենք ասած տեր իր բարձունքի վրա, Հայաստանում հեղափոխություն տեղ չեր ունեն, հասկանու՞մ եք, համասին, այսինքն եթե գնահատել ունենք Հայաստանում կամ ազիան, որը որ մեղավոր է, որ Հայաստանում ժողովրդը հեղափոխության միջոցով է իր իշխանությունը իրացրել, դա համանրդական դատարանն հասկանում է։ Այն մնացածը ընդամենը հետևանք, բայց սդն դրա համար պատասխանատվություն ա կրի։ Ու հիմա մենք ասում ենք ինչ ա եղել, թող մնան էլի սենց իրանց համար, բանը լրված են։ Դե որ նախագահային ուշադրություն չի դարձվում, նախագահի հետ կապված խնդիր չեն տեսնում դրա։ Ես դրա համար եմ ասում, ամեն մարդ, ասենք Արմեն Սարգսյան, եկեք Արմեն Սարգսյան փաստացի եկավ այն փուլում, երբ որ Հայաստանում իրադարձությունը կայացակներին սկսեցին զարգանալ ու ըստ էության ինքը որպես պետական այր, ինչև էս պա, այսպես ինքը իրեն պահելը պետական այրի պես, այսինքն որպես պետության համար ծրտացան մարդ։ Էս պային ինքը այդպես է պահում։ Իսկ մենք դիտես մարդը պետք է իր արածով, իր գործունեությամբ գնահատես։ Չնդիմանալ իշխանությանը, դա պետության պետական այր լինելը։ Ես չէ ասի, ինքը ընդդիմանալու խնդիր չունի։ Եկեք նայենք լիազորությունները, ասենք մարդը ինչ պետք է նախագահը ընդդիմանը կներեք, էլի։ Ինքը ընդհանրապես պետք է կամ օժանդակի, կամ չօժանդակի, էսա։ Ասենք նախագահ կամ ինքը որպես նախագահ, ասենք կարա օժանդակի, չէ՞։ Ասենք կիսելով այդ գիծը կամ կարա, ասենք ուղղակի չօժանդակի, բայց այս դեպքում ես ասում եմ, ինքը իրեն պահում որպես պետական։ Եվ վերջին հարցը, դուք նշեցիք, որ Թավշյա հեղափոխությունից հետո, քաղաքական փոփոխություններից հետո փոխվեց իշխանության 2 ճյուղը, երրորդում դեռ փոփոխություններ այն մասշտաբի եւ այն չափի չեն տեղի ունենում, եւ նշեցիք համանդրական դատարանը։ Եթե ուրեմն լեգիտիմության մասին ենք խոսում, ապա կան հարցումներ, որոնք մենք նայում ենք եւ միջազգային եւ տեղական իրականացրած, համաձայն որոնց ազգային ժողովի հեղինակությունը չի գերազանցում դատական, այսպես ակնառու ձևով չի գերազանցում դատական համակարգի հեղինակությանը։ Այսինքն, եթե նայում ենք լեգիտիմության կամ հեղինակության տեսանկյունից, ազգային ժողովի նկատմամբ էլ են հարցեր առաջանում։ Դրա համար էլ ազգային ժողովը առաջարկում է, որպեսզի ժողովուրդը որոշի։ Հանրաքվեի իմաստը հենց դա է։ Այսինքն ոչ թե ազգային ժողովն է որոշում, այլ ժողովրդն է որոշում։ Ազգային ժողովը ընդհանրապես տվյալ դեպքում, ասենք մի քաղաքական մեծամասնություն ընդհանրապես առաջարկել է, որպեսզի ժողովուրդը որոշի, ու ժողովուրդը որոշելու է։ Էսա։ Շատ բարձ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։